հայաստան հայրենիք ու ազգաց շատ օրտնեք մինչև ոսենք հիմա ուզում եմ ուրը պարոն Ռուբիկ Կարապետյանի նրավիրեմ պարոն Ռուբեն Կարապետյանը երկար տարիների դիվանագետը Իտալիայում, Եգիպտոսում եւ այլ վայրերում Բարև ձեզ Սիրելի ժողովուրդ Իսկապես հպարտ եմ որ այսօր այս հնարավորությունը ունեմ առաջին անգամ Իմ երկարատև պետական ծառայությունի ծառայության ընթացքում այսպիսի մարդկանց դիմաց ելույթ ունենալու ես իսկապես բախտավոր մարդ եմ Գիտեք ինձ համար առաջին հերթին այս շարժումը Հայկական պետականության համար պայքար է։ Հայկական պետականությունը, մեր Հայաստանի Հանրապետությունը գտնվում է խորը քաղաքական, բարոյահոգեբանական, հոգևոր ճգնաժամի մեջ։ Ես ուզում եմ ասել, որ այս պետականությունը թանկ գնով ենք մենք նվաճել։ Այս պետականությունը մեզ համար շատ թանկ է։ Սա միայն հայրենիք չէ։ Սա միայն սահման և շինցու սահմանագծում և սահմանազատում չէ։ Սա մեր ապագայի համար պայքար է ու եթե ապագայի համար է մեր պայքարը ուրեմն սա նշանակում է որ մենք պետք է միասնաբար գնանք մինչև վերջ այս պայքարի ամենագեղեցիկը նաև որ սա ապակուսակցական պայքար է սա համազգային պայքար է եթե կուզեք սա ազգային ազատագրական պայքար է եւ շատ բնական է որ այս ազգային ազատագրական պայքարը առաջնորդում է հայ առաքելական եկեղեցին Բագրատ Սնխազանի գլխավորությամբ Գիտեք մեր բազմադարյա պատմության ընթացքում երբ պետականություն չունեինք եկեղեցին էր առաջնորդում մեզ սխրանքների պաշտպանելու մեր սահմանները պաշտպանելու մեր հպարտությունը պաշտպանելու մեր պատիվը արժանապատվությունը Եվ մեր հավատքը այսօր էլ երբ պետականությունը գտնվում է այսպիսի խորը համակարգային ճգնաժամի մեջ եկեղեցին եկավ եւ վերցրեց այդ դրոշը Բայց սա եկեղեցական շարժում չէ ինչպես փորձում են ներկայացնել մեր հարևանները եւ շատ եթե դիվանագիտորեն ասեմ հակառակորդները նրանք փորձում են ասել որ սա պատերազմի շարժում է ես ասում եմ ոչ սա խաղաղության շարժում է խաղաղության որը Ամենակարևորը իմացեք մեր եկեղեցին եւ մեր ժողովուրդը աշխարհի ամենախաղաղասեր ժողովուրդն է եւ մենք բոլորս
ոչ երկրի ներսում, ոչ երկրի դրսում թշնամիներ չունենք, բայց որպեսի մենք կարողանանք մեր շահերը, մեր իրավունքները պաշտպանենք արտաքին աշխարհում, մենք պետք է առաջին հերթին մաքրենք մեր տունը, որովհետև արտաքին քաղաքականությունը սկսվում է տանը։ Այսպիսի վիճակում մեր տան մեջ մենք չենք կարող ունենալ այն արժանապատիվ խաղաղությունը, որը վայել է Հայաստանի Հանրապետությանը և հայ ժողովրդին։ Խաղաղությունը նվաճում են, խաղաղությունը չեն մուրում։ Եվ մենք միասին իրար հետ նվաճելու ենք այդ խաղաղությունը։ Ինձ համար նաև սա ինքնության, ինքնամաքրման պայքար է։ Գիտեք, մենք շատ ասեցինք հաշտության մասին, խոսեցինք, բայց հիմա պատկերացրեք մի բան, եթե մենք իրար հետ, եթե ամեն ինչ սկսվում է տանը, մենք ինչպես, եթե իրար հետ անհաշտ ենք, ինչպես ենք հաշտության հասնելու մեր հարևանների, հեռու բարեկամ, հեռու պետությունների հետ, չենք կարող, մինչև մենք չհաշտվենք։ Մենք ուզում ենք, որ մենք մեզ ընկալեն որպես վստահելի գործընկեր մեր պետությունը, բայց ինչպես կարող են դրսում մեզ այդպես ընկալել, եթե մենք իրար չենք վստահում, եթե չունենք այդ ներազգային համերաշխությունը, չունենք այդ վստահությունը մեկը մյուսից նկատմամբ։ Եվ ամենակարևորը, հարգանքը, որը ձեռք է բերում տասնամյակներով, ես խոսքս ասում եմ պետության հարգանքը, եւ այդ պետության հարգանքը ինչպես կարող ես ձեռք բերել, եթե երկրի ներսում իշխանությունները խափում են, եթե ստում են, եթե անարգում են սեփական ժողովրդին, կարող են մեզ դրսում հարգեն, վերջ, ուրեմն մենք կփոխենք այս իրավիճակը, եւ այս իրավիճակը մենք շատ շուտով փոխելու ենք միասին։ Սա մեր քաղաքի սկիզբն է, Հայաստան հայրենիք և Աստված, Հայաստան հայրենիք և Աստված, շնորհակալ եմ։